Պատերազմի հուշերը փնջած, հիմա Հենրիկի ծառայակիցները հաճախ են ասատուրյանների տուն գալիս։ Օֆսանան պատմություններն այդ սրբազան մասունքի պես ի պահ է տվել հիշողությանը, որպեսզի մի օր, երբ կրծեր որդու Հենրիի հետ զրուցեն հայրենիքի, հայրենիքը սիրելու կարևորության մասին, պատմի եղբոր հայրենիքի պաշտպանության համար նահատակված սերժանտ Հենրիկ Ասատուրյանի մասին։ Ինքնին առողջ երեխա եղել, մի անգամ փոքրուց բժշկի դիմաց չեմ եղել, մի անգամ իրա միակ խնդիրը միջնապատի ծուռեղն էր, որ վիրահատել ենք ու այլևս մենք նույնիսկ իսկ վերջերս գնահեմ մայրեր կան, խոսեն 20-20 չհասնեն ենք բան երեխի կա մայրական խնամքի կարիք են ունեցի, արդեն երանի կոտայքսի գոնե ինքն է հիվանդություն ունենար, գոնե մի անգամ է ես այդ հոգատարությունը գոնե ցույց տայեմ երեխի հանդեպ։ Օֆսանան մարտունու պաշտպանական շրջանից վարանդայի պաշտպանության աջակցելու շտապող Շարասյան կազմում անօթաչու թրչող սարքի հարվածից զոհված ժամկետային զինծառայող Հենրիկ Ասատուրյանի մայրն է։ Հիմա արդեն նաև Հենրի Ասատուրյանի մայրը։ Հենրիկը անընդհատ կուսեր եղբայրն ընդանալ, անընդհատ, մենք ինքան ընկերական ենք շփվել, մի անգամ նույնիսկ ասեց, էլի ուշ չէ, ունեցեք, ասեցի չէ մեծացել ես, ասեց էլի ուշ չէ, ունեցեք, կատակով ասեցի չէ ունենամ, քո տղետ իմ տղիս ծեծե, վիճվենք։ Հենրին օրեր առաջ է լույս աշխարհ եկել, Օֆսանան որոշել էր նորից մայրանալ, որովհետև հավատում է, որ ոչինչ կիսատ չպետք է մնա։ Պարկ եկա անընդհատ որտեղ գրել կուկար միտքս, անընդհատ կսի իր տան մտնեմ պես մետեղը, որ հենց գոնեմ է նմանություն եմ գտնեմ հենտիս հետ այդ երեխի հետ կապված որտեղ է։ Հետո երբ որ հղիությունս հաստատվավ, ամուսինս ընդհանրապես երազ չէր տեսնի, կամ կացուցից նա ես ճիշտ կենենք հենդիս սրտով կեղնել է, որ մսավ հայես հենց նոր երազ տեսա, մեկ գիրկը մեծ երկսավ փոքր բարուրել, մյուս ձերկս է հենդս համորեց ու սավ ես գիտեի որ սպես կեղնի պաճան։ Ուսումնական զորամասում ծառայության առաջին 6 ամիսների ընթացքում Հենրիկն արդեն վաստակել էր հրամանատարության վստահությունն ու հարգանքը։ Բանակի գերազանցիկի կրծքանշանն ամեն ինչ է պատմում։ Դպրոց էս վերջում սկսեց լավ չսովորել, հետո գերազանցիկության մեդալը ստացել էր, ասեց, «Մամ, 10-ից 10 կրակել եմ, դուր համար եմ մեդալս»։ Ու ասեց, «Մնաց թակ մի հատ, մամ, դիք էլ ստանամ»։ Ես մարտական ծառայություն մեդալ եմ։ Հենրիկը մարտունու պաշտպանական շրջանի զորամասերից մեկում ֆագոտ հակատանկային համակարգի մարտկոցի հրամանատարն էր։ Պատերազմի առաջին իսկ օրվանից Հենրիկն իր ստորաբաժանման կազմով համապատասխան նշանակետերում էր։ Տղաները 1 ամիս շարունակ մարտունու պաշտպանական գծում իրենց վստահված մարտական խնդիրը պատվով էին կատարել։ Այժմ ուժերն անհրաժեշտ էր կենտրոնացնել վարանդայի ուղությամբ։ Տեղի ստորաբաժանումներին օգնության հասնելու նպատակով խումբ է ձևավորվում, որի կազմում նաև մարտկոցի անձնակազմն էր, հրամանատար սերժանտ Ասատուրյանի գլխավորությամբ։ Ցավոք, տղաներն այդպես էլ չհասան վարանդա։ Ճանապարհին մեքենաների շարասյունը հակառակորդի թիրախում էր հայտնվել։ Անօթաչու թրչող սարքի հարվածից ողջ Շարասյան անձնակազմն էր զոհվել։ Ողջ պատերազմի ընթացքում մենակ այդ քիշերը քնել։ Չտեմ չտպես ստացվա, բայց ես մենակ այդ քիշերը քնել։ Ես ստիկնցի չեմ ներել։ Ստելայի որդին Վահե Բաղդասարյանը զոհվել է Թալիշում մարտական հերթապահություն իրականացնելիս։ Առաջին արկի պայթյունից ոտքերի շրջանում ծանր վիրավորվել էր Վահեն։ Ծառայակիցները մի կերպ կարողացել էին նրան հեռացնել հակառակորդի թիրախավորած գոտուց։ Այնինչ երկրորդ արկն այս անգամ էլ գտել էր տղաներին։ Մի հատ հեռախոսը համար տվեցին, թե այս հեռախոսը համարին զանգեք, կիմանաք ձեր երեխեն ոնց է, որտեղ է, ինչ անում։ Զանգեցի, մի հատ կիներ, խոսացի մի 15-20 րոպե չանցած, հետ զանգեց, ես դուրսն էր, Ստելան էր վերցրել, իրան չէր պատասխանել, ձեր էր տվել ձեր ամուսնուն։ Հեռախոսը բերավ դուրս, Հայատը Քայնազի։ Հովհանես ջան, ցավակցում եմ, Վահեն ձեր չկա, զոհված է։ Վահեն գլխի շրջանում մահացու բեկորային վնասվածք էր ստացել, մարմինը հաջողվել էր գտնել միայն ամիսներ անց։ Ցոցագրպանում պահպանված զինվորական գրքույկը զինվոր որդուց հիշատակ մնացած միակ մասունքն է։ Ինքը շատ լավ էր, խելոք, համեստ, շնորհքով, գյուղի ընկերներն է գիտեն,
որ ինձ ծեւի երեխա եղավ, այս կրվեջի չէր, բաբշի կարիվ չէր սիրեմ, զուտ ինքը հարթողի դերում եղավ, զուտ բարձ ծնող էր։ Վահեն հրաձիկ էր, սկզբում Մատաղիսի պաշտպանական գծում էր մարտական հերթապահություն իրականացնում։ Այնուհետև տեղափոխվել էր Թալիշի պաշտպանության տեղամաս։ Հայրը պատմում է, որ որդին մեծ պատասխանատվությամբ էր գրում հայրենիքի պաշտպանի կոչումը, գիտակցում էր իր առաջնագծում լինելու կարևորությունն ու նշանակությունը։ Վահեն բառեր շռայլել չէր սիրում խոսել իր զգացածից, բայց որ ծառայությունը շատ էր կոփել որդուն, որ գաղափարապես որդին հասունացել էր, շատ բան վերաիմաստավորվել էր նույնիսկ հայր-որդի հարաբերություններում, դա միանշանակ էր։ Ինքնոր պատմերս մեր մաջան սմեր մալադու է ենգել եմ լիսովր ծնեմ, ես եմ տեղերն են ու բան, այլ Վահեջան սմեր մալադու է լստրան, հետիք խնդալով էր ուղագիցի զաղալով սմեր, մալադու են, թող իրանք են են, դու դեմբել տղա ես միրը չէ մաջան ես են եմ, որ կսե իրանք սովրվին, հետո էլ նույն բանը, ինչ որ ես եմ իրանք սովր ծրե, հետ նույն բանը սովր ծնե իրանք իրանց մալադոներին։ Հովանեսը հիշում է, որ պատերազմի օրերին անգամ տագնապի անհանգստության հետ մեկտեղ հպարտության մեծ զգացում է ապրել, որ որդին Արցախում է, որ Արցախի պաշտպանության մարտերին է մասնակցում, եւ երազով սպասում էր այն օրվան, որ Վահեն հաղթանակած տուն պիտի գա։ Ունեմ մի հատ աղջիկ, ունեի մի հատ տղա, տղես պատերազմի օրվա այս գնաց, որ սամփայման մտի գոնե տղա ունենամ, որ անունը Վահեղնի, ես այդ բառը միշտ իմ շուրթերից վրա եղնի, որ զուտ ասեմ Վահես, ուտպես է կա, որոշեցինք մարդուկին, եղավ ժամանակը, գնացինք ստուգվանք, որ դաժե տղա էլ էր, լավ է Վահես, վերացնվի գնորից։ Վահեն, Հենրիկը ընկան այդ կռիվներում։ Քանի Վահեներ, Հենրիկներ ընկան այս պատերազմում, բայց տեսեք, թե ինչպես են վերածնվում Վահեները, Հենրիկները։ Հովանեսը հենց սա է հաղթանակ համարում։ Վստահ է, ցավը մեզ հաղթել չի կարողանալու, կրկին վերածնվելու ենք։ Քանի դեռ հայ կինը զավակի կորիստի կսկից է սրտում, նորից կյանք տալու վճռականություն ունի, մեզ ոչ ոք ծնկի բերել չի կարող։ Այս խոսքերի հետ Հովանեսը գոտեպնդող հայացքով փոքրիկ Վահեին գուրգուրող կնոջն է նայում։ Եվ գուցե այո, կա իմաստնություն, որ հասու է նրանց միայն, ովքեր իսկապես զորեղ են։ Իսկ իմաստնություններից մեկն այդ ասում է, թե մայրերի ափերի մեջ պիտի փնտրել ազգերի ճակատագիրը։ Նաիրա Համբարձումյան, Հարութ Սաֆարյան, Զինուժ։